Անիջան, ու ավելացնելով ձեր սկզբնական հարցին, թե Ալիևը ասում էր, որ Սերժ Սարգսյանը, որ իրեն փակդրների ետևում ստիպում էին ճանաչել Արցախի անկախություն, ու սա հանրապետականների վերջին տարիներին ամենաշրջանառված թեզն է երևի, այդ նույն Ալիևն էլ հայտարարում էր, որ 2016 թվականին Սերժ Սարգսյանը գնաց, իրեն խոստացավ, որ կհանձնի տարածքներ, բայց հետո եկավ Հայաստանում, այստեղ ինչ-որ տերակտ կազմակերպեց ու սկսեց արդարանալ, որ չի կարողանա, բայց այստեղ տեսեք խնդիրը որն է. Էլի Ալիևի խոսքերով ներքաղաքական բանավեճ ծավալ է։ Հիմա որ իրենք դա են ասում, ես էլ սա պիտի ասեմ, ոչ, ես մերժում եմ ես դիտանկյունը, ու ես ես նորից ու ևս մեկ անգամ ասում, 2016 թվականից սկսած Սերժ Սարգսյանը բանակցել է փուլային տարբերակի շուրջ, որտեղ հստակեցված չի եղել Արցախի կարգավիճակի ճշգրտման ոչ օրը, ոչ ժամկետը, ու ոչ թե ճշգրտումը վերջնականապես ինչ արդյունքի է բերելու 2016-ի առաջարկված փաստաթուղթը, փաստացի, ինչ որ մի առումով կարելի է համարել տարածքներ խաղաղության ու կամ տարածքներ պատերազմի հետաձգման դիմաց։ Այդ է եղել Սերժ Սարգսյանի բանակցածը։ Իսկ այն միֆը, թե իբր Սերժ Սարգսյանին բոլորը ստիպում էին ճանաչել Արցախի անկախությունը, այդ բոլոր նով են, այլհամ Ալիևին ստիպում էին, այդ բոլոր նով են։ Մի անգամ չտեսանք մի միջազգային այդպիսի բան, ոչ միտեղ չտեսանք։